գալիս էի, այս բիսեդկայում էլի հավաքված էին։ Էլ մեր տակի հարևան Վաչոնը ինչ որ ցուցակով մտավ շենք։ Եա, այս թաղապետի ընտրությունները սկսել ա, թաղի խարոշիները ակտիվացրել են, հա, իրանց թաղի պետին են ընտրում։ Թող մի հատ զիբիլի պետ ընտրեն, էս շենքի դեմի զիբիլները մաքրի։ Էսա սկսել են ցուցակներով ման գալ, փողմող բաժանել, էս անգամ իրանց ուզածով չի լինելու։ Ում ուզենք, իրան էլ կընտրենք, ոչ մեկից էլ չենք վախենա։ Վախի մթնոլորտը արդեն կոտրվել ա։ Աղջի, չհեթաս գործի տեղը պատմես, թե ինչեր են տանը խոսում։ Ոչ է, հայաթում խոսա։ Մեր համար սուսուփուս ապրում ենք անշարժ։ Շատ խոսացի։ Մեսած չլինեն արա։ Աչքի շատ խոսացի։ Բարև, Սողոմոն ջան։ Ո՞նց ես։ Վաչիկ, եթե եկել ես էս թաղապետի հարցերով խոսես, մենք իրար հետ այդ թեմայով զրուցելու բան չունենք։ Վախի մթնոլորտը։ Արա ընկեր ջան, հանգստացի, դրա վախտը լը չի եկել։ Դրա վախտը որ գա, քեզ կասենք ոնց անես, ատենց է կանես, եղավ։ Ստե ուրիշ միջոցառում կա։ Ինչ միջոցառում։ Ախպեր, խմբակային սեքսի մասնակցում ես։ Իսկ ո՞վ ա մասնակցում։ Հեսա ասեմ, ախպեր ջան, ցուցակը կակրաս կազմել եմ։ Էն մեր առաջի հարգի հարևան Սվարչիկ հրաշն ա, հա։ Էն երրորդ հարգի էլեկտրիկ Գագոն ա, հա, էն վարձով մնացող Էջմիածնեցի ակվարիում սարքող Հովոն ա, էս ձեր ներքևի հարևան ես, ընկեր, դու ու Կենիկը։ Մասնակցում ես։ Իհարկե ոչ։ Հարց չկա, ախպեր, դե քեզ ցուցակից ջնջում եմ։ Եկեք, ընկեր։